Սիրելի հայրենակիցներ, տիկին Մարիա Կարապետյանի նուրբ հոգին ալեկոծվել էր հարցազրույցում հնչեցրած իմ այն պնդումից, որ տիկին Կարապետյանը համահեղինակել է մի զեկույց, որը հակավրացական է։ Այո, ես սխալվել եմ իմ այդ պնդումն անելիս, որովհետև տիկին Կարապետյանը ընդամենը կողմ է քվեարկել հակավրացական նման մի զեկույցին և համահեղինակել է մեկ այլ զեկույց։ Այո, տիկին Կարապետյան, ես այդտեղ սխալվել եմ։ Ցավոք սրտի, այո, սխալվել եմ, բայց իմ այդ սխալը, տիկին Կարապետյան, հազարավոր կյանքեր չի արժեցել, Արցախ չի արժեցել, մեր ազգային ինքնության կործանում չի արժեցել, բայց ձեր նուրբ հոգին կարծես այդտեղ առանձնապես չի ալեկոծվում, ցավոք սրտի, ցավոք սրտի։ Իսկ Ալեն Սիմոնյանն էլ ինձ անդրադառնալիս, չգիտես ինչու իմ ժպիտը նրա մոտ այսպես նյարդային ինչ-որ բան է առաջացնում, ասում է՝ տիկին Գրիգորյանը նեղվել է, որ ՔՊԻ նավը չի խորտակվել։ Ես ուզում եմ, որ ինքը իմանա, որ որևէ մեկը հավերժ չի։ Ձեր նավը խորտակվելու է, և ես ամեն բան անելու եմ, որ Արցախը կործանածների նավը խորտակվի։ Իմ փոքր մասնակցությունը կունենամ, փոքր մասնակցությունը կանեմ, մեծ մասնակցություն կարողանամ ունենալ, մեծ մասնակցությամբ հանդես կգամ, բայց այն, որ Արցախը կործանածների նավը խորտակվելու է, որևէ վայրկյան նույնիսկ կասկած չունենաք, բոլոր իշխանություններն էլ անցողիկ։